Հայրենական մեծ պատերազմում հաղթանակի օրվա առթիվ հաղթանակ զբոսայգի եկած բազմաթիվ քաղաքացիների շարքում էին Բարգավաճ Հայաստան կուսակցության նախընտրական ցուցակի պատգամավորության թեկնածուները, ովքեր անմար կրակի մոտ ծաղիկներ խոնարհեցին։ Մայր Հայաստան կուսակցության առաջնորդ Անդրանիկ Թևանյանը, ով գալիք ընտրություններին մասնակցելու է Բարգավաճ Հայաստան կուսակցության հետ առաջարկ Հայաստանին ծրագրով, լրագրողների հետ զրույցում ընդգծեց օրվա կարևորությունը, նշելով, որ պետք է հիշել մեր նախնիների անցած ուղին։ Ցավոք սրտի այսօրվա իշխանության պատճառով մեզանից խլվեց եռատոնը, այս իշխանությունները ուրացան այդ ամեն ինչը եւ իրենց վարած դավաճանական քաղաքականության արդյունքում մենք այսօր ոչ Շուշիի հաղթանակի օր ենք նշում եւ ոչ էլ կարող ենք Արցախ այցելել։ Հայ ժողովուրդը այս օրերը այլ կերպ էր նշում եւ մենք պետք է տեսնեինք այսօր շատ ավելի մարդաշատ եւ ուրախ։ Բայց ցավոք այո, մենք զրկված ենք այդ եռատոնից, բայց կարծում եմ հիմա մեր գերխնդիրը նա է, որ մենք կարողանանք պահպանել մեր պատմական հիշողությունը, որովհետև տարեց տարի ավելի վտանգավոր է դառնում այն փաստը, որ փորձում են ընդհանրապես պատմություն խմբագրել։ Պատգամավորության թեկնածուները հաղթանակ զբոսայգում հարգանքի տուրք մատուցելուց հետո այցելեցին Եռաբլուր զինվորական պանթեոն, ոգեկոչելու հայրենիքի ազատագրման համար զոհված հերոսների հիշատակը։ Այս ամենը ցույց է տալիս, որ օրը մեկ խորհուրդ ունի։ Մենք պետք է փոխենք այս իրավիճակը, փոխենք այս քաղաքականությունը, իսկ այն ինչ որ այսօր տեղի է ունենում, դա Հայաստանի իշխանությունների համաձայնությամբ հակահայկական քաղաքականություն է, որը վարվում է Հայաստանի դեմ։ Թևանյանը կոչ արեց հանրությանը լինել ակտիվ եւ հստակ ցույց տալ քաղաքական ու քաղաքացիական իրենց դիրքորոշումը։